Եվ պետք է սիրով այս պահին ողջունենք մեր այսօրվա առաջին հյուրերին, դեկտեմբերի 28-ին Տավուշի մարզի Բերդ քաղաքում բացվեց Թումո տուփ։ Թե ինչ է իրենց ներկայացնում Թումո տուփը, հենց հիմա կպատմեն մեր հյուրերը, մեր տաղավարում է Զարա Բուդաղյանը, Թումոյի հարուցման և միջոցառումների բաժնի ղեկավարը, և Շահե Սիմոնյանը, Թումոյի շինարարական բաժնի ղեկավարը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար։ Թումո տուփը առաջինը չի բացվում Բերդում, մինչև այդ նաև բացվել է երկրորդն, Գավառում։ Գավառում։ Մեկ շաբաթ առաջ բացեցին Գավառում, սենց տարվա վերջին որոշեցինք բոլոր մեր պլանները կատարել։ Բացեցին Գավառում առաջի տուփը և երկրորդը արդեն Բերդում, հենց Թումո տուփ է ինքը իրանից ներկայացնում, կոնտեյներներից շատ թեթև շինություն է, որը հեշտ է տեղափոխել, բնականաբար ավելի մատչելի է, քան եթե շենք, մի ամբողջ շենք կառուցել, և հնարավորություն է տալու փոքր համայնքներում, մարզերում և նույնիսկ փոքր քաղաքներում և գյուղերում պատանիներին անցնել Թումո փորձառությունը, ծանոթանալ այն հմտություններին, որոնք որ մենք մատուցում ենք, և սկսել իրենց Թումո ճանապարհը։ Փոքրիկ մոբայլ Թումոներ են կարելի։ Այո, և դրանք մաս են մի ամբողջ մեծ ցանցի, որը պետք է կազմված լինի Թումո տուփերից և Թումո այսպես կոչված հանգույցներից, որոնք մեծ կենտրոններն են։ Եվ եթե շատ կարճ ասել, կոնցեպտը նրանում է, որ ունենում ենք այս փոքրիկ մարզային Թումոները, տուփիկները, որոնք կապված են մարզում գտնվող մեծ Թումոների հետ, ինքնուսուցում անցնում է տուփիկում և ինչու ոչ հավելյալ տարբեր նախագծեր, իսկ դասընթացներին պատանիները հատուկ տրանսպորտի տրամադրման միջոցով գալիս են հենց հանգույց, ավելի մեծ կենտրոն, որտեղ անցնում են դասընթացները մեր բարձրակարգ մասնագետների հետ, և արդեն օրինակ Բերդի պատանիները Դիլիջանի պատանիների հետ, Սևանի ցեկո Գավառի ցեկո պատանիների հետ միասին արդեն մասնակցում են դասընթացների։ Տուփի և շենքի հնարավորությունները, ինչպես նշում եք, հանգույցի հնարավորությունները բնականաբար առաջին հայացքից էլ երևում են, որ տարբեր են։ Ինչով է առանձնահատուկ տուփում սովորող երեխաների համար Թումո տուփ այցելելը։ Տուփը շատ իրանցն է։ Ինչի՞ եմ ես պատասխանում ես հարցին, հետո փոխանցեմ Շահեն բացատրի հենց տուփի առավելությունը ինչումն է։ Որպեսի մասնակցես Թումոյի ծրագրին լիարժեք, պետք է գոնե շաբաթը 1 անգամ այցելես Թումո, իսկ դասընթացների ժամանակ շաբաթը 2 անգամ այցելես Թումո, իսկ եթե բախտի բերմամբ մասնակցում ես միջազգային դասընթացավարի, այտենց կարճաժամկետ եւ ավելի ինտենսիվ դասընթացի, ուրեմն պետք է ամեն օր գաս Թումո։ Դա հնարավոր չի, երբ դու ապրում ես Բերդում եւ կենտրոնը Դիլիջանում է, որովհետեւ 2 ժամվա ճանապարհ է։ Տուփերը մեզ հնարավորություն են տալի այդ մի փոքր հեռավորություն ունեցող փոքր համայնքներում ինքնուսուցման ծրագիրը անցկացնել, ինչպես նաև ունենալ ամբողջական սարքավորումները, ինտերնետ կապը եւ ամեն ինչ, որպեսզի նաև օնլայն ինչ-որ բան անել, եթե պետք է, ինչպես նաև ժամանակ առ ժամանակ հատուկ մի ծրագիր տանել հենց տուփ։ Էլ չեմ ասում, որ առավոտվա ժամերին եւ Թումոյի ծրագիրը դեռ չի աշխատում, այս տուփերը եւ դրանց հնարավորությունը կարող են օգտագործվել ցանկացած այլ կրթական ընթացքների համար, գործընթացների համար։ Մենք շատ բաց ենք, պատրաստ ենք համագործակցել տարբեր հաստատությունների հետ, թե պետական կառույցների հետ, թե այլ մասնավոր կառույցների, ովքեր կրթական ծրագրեր են անցկացնում, որպեսզի տուփերը օգտագործենք նաև ցերեկվա ժամերին, թե կուս մեծահասակների համար։ Մա տուփերի դեկաներն ենք տեսնում, դեպի սա երևի հենց բացման օրը գրավ էլ գեղեցիկ։ Շատ հարմար է։ Պարոն Սիմոնյան, բարի լույս եւս մեկ անգամ։ Խնդրեմ ներկայացնեք այս տուփերի գաղափարը, հա, կառուցվածքը եւ իհարկե դրական կողմերը։ Գաղափարը նաեւ տուփերը շատ արագ օրենք դեղատրվին, կդեղափոխվին, իրենց պայմանները շինարարության շատ ավելի հեշտ են ասենք կորձարանի մեջ կատարելը։ Այդ ձևով գրնանք շատ շուտ և շատ արագ քյուղերում և տարածներում փոխադրել այս դուպերը, և մեծականակ դուպերով գրնանք սարքել այդ տարածքի մեջ, հոնդեղ տարածքում ասենք կորձարանի մեջ ջերմությունը, անձրևը և այլն բոլորը գրնանք տասավորել և չաստերը կորձ ընթացքին, և մոտ 40 օրեն այդ տուպերը գրնան սկիզբեն մինչև վերջ սարքվիլ և շատ արագ տեղադրվիլ։ Հայաստանում են պատրաստվում։ Բոլորը Հայաստան, հա։ Դա շատ կարևոր է, որ հայկական արտադրանքի կարելի ասել։ Գիտեմ, որ այս տարվա ընթացքում չնայած շատ բարդ տարի էր բոլորիս համար, ամբողջ աշխարհի համար, մեզ համար առավել ևս, միևնույն է, Թումոն շենքերը վերանորոգել, հա, առաջիկաստներ ունենք, ինչպես է։ 3 միջազգային կենտրոն ենք բացել, ասենց որ ասում եմ և կապում եմ դա 2020-ի հետ, եւ հավանական մարտահրավերների եւ դժվարությունների հետ 2020-ի հավատը չի գալիս, բայց
սկսեց գործել Մոսկվայի թումոն, սկսեց գործել բացվեց Բեռլինի թումոն եւ Ալբանիայի մայրաքաղաքից Իրանային թումոն 2020-ի ընթացքում արդեն բացվեցին եւ ուսանողներին արդեն դիմավորեցին եւ ծրագիրը արդեն շարունակվում է նույնիսկ արցունքներ ունեն արդեն թե Մոսկվայում թե Բեռլինում թե Իրանայում եւ այն ինչի վրա Շահեի թիմը շատ մեծ ջանքեր գործադրեց դա մեր երկու թումոների վերանորոգումն ու վերակառուցումներ եւ հատկապես շատ խորհրդանշական եւ մեր համար կարևոր նախագիծը Թումո Գյումրի տեղափոխումը Գյումրի տեխնոլոգիական կենտրոնից շատ գեղեցիկ հին եւ վերակառուցած այո պատմական շենքը առաջին թատրոնի շենքը այդպես են Գյումրիում ասում Շահեն կարծում եմ կպատմի թե ինչ աշխատանքներ ընդեղ արվեցին ինչ մեծ նախագիծ էր ես մեծ նախագիծ էր ճիշտ գուսակ որտեղ շենքը այդ թատրոնը լրիվ փլված վիճակի մեջ էր եւ այդ շենքը վերագանքնելու հսկայական ջարդարակետական կորցելը ընթացքեցին եւ հիմա IQ-ի մեջ ասան Գարմիր Դանիկով շատ գեղեցիկ ու դպավորիչ շենք մտարծած է այդ շենքը։ Իդեպ ես հիշում եմ դեռ այն ժամանակ, երբ նոր քննարկման փուլում էր, որ թատրոնի շենքը, որովհետև գյումրեցիների համար դա շատ կարևոր շենք էր, պետք է տրամադրվի որևէ կառույցի եւ դա եղավ Թումոն, բոլորը շատ ոգևորությամբ ընդունեցին դա, որովհետև կարծես Թումոն ընտանրանը ախելն է։ Այո, վստահում եմ։ Այո, պետք է խոստովանեմ, որ այնուամենայնիվ իհարկե կան մարդիկ գյումրեցիներ, հատկապես ում դուր չի գալի նախագիծը, ովքեր որ մտահոգված են, ինչու է Կարմիր, ինչու է սենց ինչու նենց, իհարկե կարծիքները բոլորը մենք հաշվի ենք առնում եւ տեսնում ենք ամեն ինչ, բայց այնուամենայնիվ այդ վստահությունը մեծամասնությունից որ գալիս է, հիմնված է ոչ միայն նրա վրա, որ ինչ բուժ կառուցաթում ոն, այլ նաեւ մեր փորձի եւ մեր արած աշխատանքի վրա այս տարիներին, փորձը ցույց տվե, որ մենք վնաս չենք հասցնում, մենք շատ ենք կարևորում պատմական կառույցների ընդհանրապես ճարտարապետական մեր մոտեցումը, շատ կարևոր է մեր համար դրա համար Շահեն եւ իր թիմը։ Ճիշտ է, գուզեք իտալյան մասնակիցներ բերենք, որ այդ ճակատի քանդակները բոլորը վերականգնեն եւ մոտ 3-4 ամիս այդ գործընթացի վրա աշխատեցան իրենք։ Եվ ասորվածություն այստեղի մասնակիցներուն, ցույց փոխանցումն ա եղավ, ճիշտ է գուզեք, այդ հինացյունը ոնց պիտի բախվի։ Այսինքն կրթական նույնիսկ ընթացք ստացանք տեղացի մասնակիցների համար ու նաև ոչ միայն այդ երևացող մասը, հա, հենց ճակատը շենքի, այլև պատկերացեք սեյսմիկ ամբողջ անվտանգությունը, ինչպես ամրացնել շենքը, ամբողջ այդ կոյուղին, ամբողջը զրոյից ամենաբարձր ստանդարտներով միջազգային մասնագետների հետ արվելա, շատ էին կարևորում դա եւ իհարկե այդ վստահությունը մեզ շատ օգնում էր, որ գիտեք, ու նաեւ ցենց մի փոքր խորհրդանշական բան կար, որ աշխատելա շենքի դիզայնի վրա, մեր Բեռնար Խուրին, ով որ մեր Երևանի շենքի հեղինակն է, ինտերիերի կողբի շենքի դիզայնի հեղինակն է, մեր ոնց որ ցենց մեր համար դա կարևոր բան, որտեղ կա Բեռնարը, ուրեմն ամեն ինչ լավ է լինելու, այո։ Նաեւ շատերը ինչու խոսեցի վստահությունից, կարծես պարտադիր կրթություն երբ երեխան սկսում են ինչ որ մի տարիքից հենց վստահում են Թումոյին, որովհետև գիտեն հետագայում շատ ավելի լավ ու հետաքրքիր կարող է լինել երեխայի ճանապարհը։ Թումո տուփերում էլ հիմա ավելի հնարավոր է դա անել, հատկապես փոքր համայնքներում։ Ինչ կարող են սովորել, ինչ քանակի երեխաներ կարող է Թումո տուփը վերադառնանք տուփերին ընդունել եւ երբ վանից արդեն կարելի է սկսել ընդունելությունը կամ արդեն սկսվել է։ Պատկերացեք, որ Գավառում արդեն դասերը սկսվել են եւ 3 բերդի բացման ժամանակ հատուկ միացում ունեցանք online Գավառի հետ, որտեղ արդեն պատանիները նստած են դասի ժամանակ, շատ մեծ ոգևորությամբ են մարզերում դիմավորում Թումո տուփը, շատ մեծ դա էլ ավելի շատ ուժ է տալի եւ ցենց ավելի մեզ ամրապնդում է այն նպատակասլացության մեջ, որ մենք ունենք մարզային կրթության զարգացման վերաբերյալ։ Թումո տուփում կարող են սովորել պատանիները եւ դա շատ կարեւոր սկզբունք է։ Ցանկացած Թումոյում, ինչպես նաեւ տուփում պատանիները սովորում են նույնը եւ նույն բարձր մակարդակով, ինչ Երևանում կամ Գյումրիում կամ ցանկացած քաղաքում, եւ դա մեր 14 ոլորտներն են՝ տեխնոլոգիաների եւ դիզայնի միքսը, սկսած գրաֆիկական դիզայնից վերջացած խաղերի ստեղծմամբ, լուսանկարչություն, շարժական գրաֆիկա, ծրագրավորում, բնականաբար ինչ ամենապոպուլյարներից մեկը, եւ այն բոլոր ոլորտները, որ մենք ուսուցանում ենք։ Այսինքն մենք մակարդակը եւ այն
այսպես ասած, առաջարկը, որը անում ենք ուսանողներին, ամենտեղ նույնն ենք պահում պարտադիր կերպով։ Իսկ այս վերջի մարտահրավերներից ելնելով ինչ-որ նոր ծրագիր ավելացել է կամ միտք ունենք ավելացնելու, որովհետև հա տեխնոլոգիական պատերազմը, այսպես ասենք, ու շատ կարևոր է նաև։ Միանշանակ իհարկե վերադարձել ենք անընդհատ մտքով այդ մտքին։ Իրականում այն, ինչ մենք մատուցում ենք, հենց այն նախապատրաստական աշխատանքն է, որը պետք է այն բոլոր տեխնոլոգիական ոլորտներում, որոնք մեզ պետք են ուժեղ երկիր լինելու համար, նախապատրաստելը։ Մենք նպատակ չունենք եւ մեր առջեւ դրված չէ այն առաջադրանքը, որ մենք պատրաստենք հենց աչքիդեմ հիմա ամենապոպուլյար բանը, չէ՞, դրոն սարքող կադր։ Մենք պատրաստում ենք կադր, որը լինելու է այնքան հմուտ եւ այնքան լայն մտածելակերպով, հա, եւ հայացքով, որ կարող է թե դրոն սարքել, թե ինչ ուզենք, ինքնաթիռ, ինչ ուզում ենք ծրագիր, տեղեկատվական պատերազմի ակտիվ մասնակից լինի եւ նույնիսկ ինչ որ մոդելներ եւ ռազմավարություններ մշակի։ Այսինքն մենք նախապատրաստում ենք այն պայծառ ուղեղները, որոնք որ այնքան նաեւ ճկուն են, որ հենց երկրին պետական բանը կարող են թե մտածել, հնարել, թե դրա մեջ օգտակար լինեն։ Մեր այո, միանշանակ այս ամբողջ իրադարձությունները վերջին ամիսների իհարկե մեր վրա էլ ազդել են, հատկապես որովհետև տեսել ենք, շատ ցավով եմ դասում, բայց շատ-շատ զոհված զինվորներ եղել են մեր ուսանողները։ Փառք Աստծո, նաև վերջերս գտնված զարայողներից 3-ը մեր ուսանողներն ու երջանկությամբ տեսանք իրենց դեմքերը կրկին։ Եվ մենք հասկացել ենք, որ այո, սա այն երիտասարդությունը, որի մենք այն գաղափարը, որ ունենք, որ պետքա ստեղծենք այն երիտասարդությունը եւ հասարակությունը, որը կլինի հիմքը ուժեղ երկրի, հասկացանք, որ ստացվում է մեզ մոտ, որովհետեւ մեր երեխեքն էին մասնակիցները պատերազմի եւ իհարկե էլ ավելի պետքա ուժեղացնենք բոլոր ոլորտները, որոնք որ հատկապես տեխնոլոգիաները։ Ուսանք պետք չի գա, բայց ամեն դեպքում այո, պատրաստ պետք է լինել։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, շնորհակալություն իհարկե ձեր ֆանտաստիկ աշխատանքի համար։ Շնորհակալություն։ Ձեզ լավ օր։